Մեր այսօրվա թեման բանկան են, երկար ընտրեցինք անպանումը, հետո ընտրեցինք, հետո որևէ ձևով չենք կրկնօրինակել, պարզապես համընկնում է, որովհետև երբեմն իրոք համընկնումներ են դինում կյանքում դաժան, բայց այ իրականությունը, ինչ ունենք, ունենք, դրա համար փորձում ենք հենց խոսել սիրո մասին առավելքների ժամանակ, եւ առավելքները շատ են, անընդհատ կրկնվում են. Շատ կարևոր է, ոչ ցանկացած բարեկամ մենք հիշենք մեկ բան. Մենք ապրում ենք սանսարայում։ Սանսարայի բնորոշիչ հատկությունը տարապանքն է։ Ինքը չի լինում ավել կամ պակաս, հա մեզ համար, շոշափողների, տարապողների համար, ինքը որոշակի ձևով համեմատության մեջ ընկնում է։ Բայց ինքը բնական որակ է սանսարայի համար։ Եվ դրա համար, երբ որ մենք խոսում ենք հոգևոր զարգացման մասին, մենք չենք խոսում սանսարայի մեջ արկա զարգացման։ Մենք խոսում ենք սանսարայից դուրս գալու համար զարգացման և ըստ այդմ ճեղքման մասին։ Հակառակ դեպքում մենք հասկանում ենք, որ դա բնական է դառնում։ Եվ ամենամեծ խնդիրը դառնում է գալիս է այն ժամանակ, երբ որ բնական դարձող տարապանքը դառնում է հանձնվելու առիթ։ Եվ որոշակի ձևով դա այդպես տեղի ունենում։ Որոշակի ձևով, երբ որ մարդիկ սկսում են մտածել, որ տարապանքը սանսարայի հիմնական որակ է, երբեմն սկսում են հանձնվել։ Հիմնական խնդիրը հենց հանձնվելու մեջ։ Երբ որ մենք հանձնվում ենք, մենք դադարում ենք մտածել, որ սանսարան չնայած որ փակ շրջան է, որից հնարավոր չէ դուրս գալ, այդ հնարավոր չէ միայն սանսարիկ տերմիններով, եւ կան ուղիներ, որոնցով հնարավոր է դուրս գալ դրանից։ Եվ երբ որ մենք մտածում ենք սիրո եւ այնպես մի շարք զգացմունքների ու զգացմունքից շատ ավելի անդին գաղափարների մասին, այդ ժամանակ մենք հասկանում ենք, որ կան բաներ, որոնք որ դուրս են այդ ամենից։ Եվ սերը ամենաառանցքայինն է, ինչու այն սկսվում է սանսարայում, բայց տանում է սանսարայից դուրս։ Դրա համար ենք մենք խոսում 4 մեծ անչափելի մասին։ Անչափելիների մասին հնարավոր է խոսել հենց որովհետև անչափելի լինելով նրանք չեն տեղավորվում ոչ սանսարայում, ոչ էլ այն մեր ընկալված սանսարայից դուրս, որտեղ մենք չենք կարող ընկալել սանսարայից դուրս որևէ բան։ Մենք կարող ենք մտածել, որ կա, բայց մենք չենք կարող ընկալել, որտեղ մեր ընկալումը սահմանափակվում է սանսարայի գաղափարներով։ Սերը սկսվում է այստեղ, բայց դուրս է գալիս որևէ սահմաններից։ Կարեկցանքը սկսվում է այստեղ եւ դուրս է գալիս որևէ սահմաններից։ Մեծն երջանկությունն այն ուրախալիությունը, որ սկսվում է այստեղ, բայց դուրս է գալիս բոլոր սահմաններից, եւ հավասարելիությունը, այն գաղափարը, որում որ դու ոչ մի տարբերություն, ոչ մի բանի միջև այլևս չես կարող դնել, դա սկսվում է այստեղ եւ դուրս է գալիս բոլոր սահմաններից, եւ դրա համար կոչվում են անչափելիներ։ Սա շատ կարեւոր է, եւ դրա համար, երբ որ տարբեր մարդիկ տարբեր ժամանակաշրջանում տարբեր արհավիրքների ժամանակ խոսում էին սիրո մասին, արհավիրքների ժամանակ, այնուամենայնիվ շատ հաճախ նկարագրում էին այն սերը, որը որ առօրյա կյանքում հանդիպում է, եւ մենք սկսում ենք մտածել, որ դա ռոմանտիկ պատմություն է, որը պետք է մեզ, որովհետեւ երբ որ դու մտածում ես ռոմանտիկ պատմությունների մասին կամ դու ապրում ես ռոմանտիկ պատմությունները, դու որոշակի ձևով էներգիայի ներհոս ես ունենում։ Դա անհրաժեշտ է, այո, բայց ոչ բավարար։ Բավարար է, երբ որ դու սկսում ես հասկանալ, որ դա կարող է լինել անչափելի։ Այդ ժամանակ ինքը դառնում է բավարար, դա այնքան մեծ բան է, որ դժվար է ասել, եւ այստեղ ավարտվում է։ Երբ որ մենք ընդհանուր առմամբ այս բոլոր, դեսեք, իրոք աննկարագրելի ծանր տարի է, եւ վերջերս մտերիմներից մեկի հետ խոսում էի, այդպես Տիբետում ասում են, որ լինում են ժամանակաշրջաններ, երբ որ բոլոր տարերքների ներդաշնակությունը ընդհանրապես խախտվում է, այսինքն շատ հաճախ իրենք այդպես էլ ներդաշնակ չեն, բայց երբեմն ներդաշնակությունը խախտվում է լիովին։ Եվ երբ որ լիովին խախտվում է, սկսվում են տարաբնույթ տարերքներ, եւ այս 2020 թիվը բավականին մեծ այդ խախտման նկարագիր է։ Բայց այդ ծանոթս ասեց, հիմա ինչ ես ուզում ասես, ուզում ես ասես, հենց կուրանտները 12 խփել մենք բրծանք։ Ասում եմ, դե արդյունքում մենք կարող ենք հավատալ, որ դա այդպես է, հիմա ժամանակը ցույց կտա, փորձը ցույց կտա եւս, բայց մենք պիտի քաղենք դասեր այստեղ եւ այժմ։ Եվ մենք չունենք այն կուրանտների աղազանգը, որովհետեւ պարզ չի, այն կլինի մեզ համար թե ոչ։ Դա ոչ ուրախ, ոչ տխուր նորություն է, դա փաստ է, որ երբեք չգիտես ինչպիսին կլինի։ Այդ դրա մասին է ավելի շատ փորձենք խոսել։
Որովհետեւ վերջերս այդ ծանր ժամանակաշրջանում ընդհանրապես փորձում ենք մտածել Սոնյայի հետ խոսում ենք այն օրը, որ այնպես չի, որ ունիկալ արհավիրքների ժամանակաշրջան։ Երբ որ նայում ես հետ պատմությանը, տեսնում ես, որ սարսափելի չարիքներ կային, կան եւ կլինեն, որովհետեւ դա նորից, ոնց որ սկզբից ասեցի, 20-սարայի բնութագիր մասն է։ Երբեմն ես մտածում եմ, ինչքան ծանր է ապրել ծանր ժամանակներում, հետո մտածում ես, դժվար է դա ասել այդպես, բայց երբեմն մտածում ես, որ դա պատիվ է ապրել ծանր ժամանակաշրջանում, որտեղ ծանր ժամանակաշրջանում դու առավելագույնս կարող ես դառնալ ավելի հզոր։ Դա այն է, որ վերջերս անընդհատ ասում ենք, մենք չգիտենք մենք ինչպիսին ենք։ Սա կարևոր է, որ մենք նորից ու նորից հիշենք, մենք չգիտենք մենք ինչպիսին ենք, մինչև չի գալիս այն որոշակի ձևով ծայրահեղ, կամ մի քիչ գոնե կրիտիկական իրավիճակ, որում այդ հարցը քեզ հնչելու է։ Այդ ճամփաբաժաններին դու նոր հասկանում ես ինչպիսին ես դու։ Եթե ճամփաբաժան չկա, ո՞վ է պատը, ո՞վ է ճարը, ո՞վ է դաժանը։ Շատ հազվագյուտ են դեպքեր, երբ որ մարդիկ ակնհայտ ճար են, ակնհայտ դաժան են, ակնհայտ դիվա։ Մենք դրա մասին շատ ենք խոսում, բայց շատ էլ պիտի խոսենք, որովհետև շատ հաճախ մեր այն հիմնական սահմանումները, որ մենք մեր մասին մտածում ենք, չեն աշխատում։ Չեն աշխատում ի սպառ։ Բայց երբ որ մարտահրավերը նետվում է, ոնց որ անցած անգամ ասեցի, պայքարի ժամանակ մարտահրավերը նետվում է, հարցը հնչում է, եւ դու պիտի կարողանաս պատասխանել։ Դա շատ դժվար է։ Եվ հետաքրքիր է, այստեղ տարբերությունը, միշտ խոսում ենք, չէ՞, որ երբեմն շատ ու շատ իրավիճակներում ուսմունքների նմանությունը շատ է։ Կան ճանապարհներ, որոնցում ուսմունքների տարբերությունները ակնհայտ են երևում, օրինակ այս հարցում, որովհետև քրիստոնեության մեջ արհավիրքների ժամանակաշրջանը դիտարկվում է որպես փորձությունների ժամանակաշրջան։ Մենք չենք ընկալում որպես փորձությունների ժամանակաշրջան։ Հայերը, քրիստոնյաները չեն մտածում, որ դա փորձությունների շրջան է, ոչ, մտածում դա պատժի շրջան է։ Մենք այդպես ենք մտածում։ Դա դաժան է, տխուր է, բայց մենք, որ 2000 տարի քրիստոնյա ենք, լավ մինուս ինչ-որ ժամանակաշրջան, այնուամենայնիվ մենք մտածում ենք, որ կարող է լինել պատիժ։ Ամենակարիքցողը երբևիցե չի ուղարկում պատիժ։ Դա չի կարող լինել, որտեղ ինքը ամենակարիքցողն է։ Դա իր հիմնական որակն է, կարիքցանքը։ Բուդդայականության մեջ մենք դիտարկում ենք Քրիստոսին որպես ջեներիզի մարմնավորում եւ ըստայդ նորից խոսում ենք մեծ ընկարիքցողի մասին եւ Քրիստոսի մասին եւս որպես սիրո եւ կարիքցանքի մարմնավորում։ Չի կարող ինքը պատիժ ուղարկել ամենաչար արարքների համար։ Մենք չենք ստանում պատիժներ, մենք ստանում ենք դասեր, հնարավորություններ, այո, թեկուզ եթե քրիստոնեական լեզվով փորձություններ։ Բուդդայականության մեջ մենք ասում ենք երկու բան։ Մենք ասում ենք կարմա է, եւ կարմա է ոչ թե այն արմատը, որ կարմա է վերջ, ապրեցինք, մարսեցինք, չէ, կարմա է որպես նշան, որ դու մարսում ես քո ստեղծած բացասական արարքների պտուղները, եւ չի կարող բացասական արարքը վերել դրական պտուղ։ Բացասական պտուղների պարագայում մենք այդպես էլ ասում ենք, չար կարմա, այսինքն չար արարք ստեղծված արդյունք։ Բայց դա կրկին որևէ ձևով պատժի գաղափար չէ։ Հակառակը, դու մեկ մարսում ես քո արարքի պտուղը, ըստ այդմ դու երկու հասկանում ես, որ որպեսզի չլինեն պտուղներ, դու պիտի խուսափես արարքներից։ Դու սկսում ես սովորել, որ յուրաքանչյուր պատճառ ունենում է հետևանք, նույնիսկ եթե դու չես հիշում։ Բայց հիշելը դժվար չէ։ Ես հիմա կփորձեմ նկարագրել ինչի համար, որ դա հեշտ չի, դժվար չի առանձնապես հիշել։ Շատ հաճախ, երբ որ մարդիկ մտածում են, որ այս ինչի համար մենք նման ինչ-որ բաների մեջ ենք, հետո նայում ես հետ, հասկանում ես ինչի համար։ Միշտ են նայում ենք հետ, հասկանում ենք ինչի համար։ Բայց երկրորդ հիմնական գաղափարը, որ բուդդայականությունն է ընդդու, որ յուրաքանչյուր բան ինչ-որ մեր հետևի ունենում, յուրաքանչյուր, այդ լավ վատ մեր սահմանումներն են, որոնք որ շատ հաճախ կարծրատիպային են, շատ հաճախ կարծրատիպերով ենք մենք առաջնորդում, երբ որ կյանքում ինչ-որ իրադարձություն ենք նկարագրում որպես վատ։ Իհարկե կարծրատիպ չի, պատերազմներ, հիվանդություններ եւ այլն, դա պարզապես իրոք արհավիրքներ են, այնուամենայնիվ մենք ուսմունքի մեջ ընկալում ենք, որ դա շանս է միշտ, հենց հնարավորություն,
որ դու թոթափես այն խնդիրները, որոնք որ դու ունես, որ դու վերջապես ավելի խորհես քո կյանքի իմաստի մասին, եւ ըստ այդա, եւ ըստ այդա փորձես դուրս գա։ Իրականում օրինակ բան դից պարզ իրադարձություն է, հա, մեր կյանքում, երբ որ նայում ես մարդուն, ինքը ինչ որ աշխատանքի է, այդ աշխատանքը չի սիրում, չի սիրում ինչ որ բանանը, չի սիրում մարդկանց, ովքեր իր հետ աշխատում են, հնարավորություն ունի շատ հաճախ, լավ, ինքը գոնե չի մտածում ունի թե չունի, պարզապես հաշտվում է, նույնը մարդիկ ամուսնանում են, իրար հետ ապրում են, հետո գալիս ինչ որ մի բան մեքենան, ես իրար ատում են, ոչ թե վատ են, ոչ թե բան, իրար ատում են, բայց էլի հաշտվում են, ու այդպես այդ ատելության, չսիրելու, չհարմարվելու փակ շրջանում ապրում են, եւ ոչ մեկ չի փորձում անգամ ինչ որ մի բան ճեղքել, ոչ մի հատ ավելի մեծ ճարիքի գալիս, նոր մտածում են, որ կարելի է դրա պատճառով ճեղքել փակ շրջանը։ Ինչ է ինձ համար այս ամենում զարգուրելի, լավ բառ, դիպուկ այս ամենի համար, ոչ, որ ես կրկնվում եմ, մենք հիշում ենք մարտին, երբ որ սկսվեց կորոնավիրուսը, ես ծանր ժամանակաշրջանը, ինքը սկսեցի ծանր չէր, կարանտինը ծանր էր, կորոնավիրուսը ծանր չէր, դա մեր իշխանությունների խնդիրն է, որոնց համար հույս ունենք, որ իրենք պատասխան կտան, իսկ առանց հույսի պարզապես պատասխան կտան, որովհետև էլի կարմա է, բայց այդ ամբողջ փակ շրջանում ինքը ասում ենք, որ կարելի է ընկալել, որ դա դաս է, եւ այդ դասը կքաղեն, ըստ այդմ լավ կլինի, որովհետև երբ որ դու դաս ստանում ես եւ քաղում ես, դու փոխում ես քո կյանքը, եւ ըստ այդմ ավելի մեծ հնարավորություն ես ունենում զարգանալու կյանքի այս դրվակում, դու դիտարկում ես, որ դու տարապում ես կյանքի մեծ դրվակով, մեծ պատկերով, այն որ մենք միշտ ասում ենք, մի քայլ հետ ես գնում, եւ դու տեսնում ես ավելի մեծ պատկեր, հիմա ամեն մեկը իր կյանքին, որ հետ է նայում, ինքը տեսնում է ինչ որ մի բան, որ ինքը չէր հավանում, որից ինքը միգուցե տխրում էր, որ ինքը միգուցե այն ժամանակաշրջանի համար ընկալում էր որպես տարապանք, հետո նայում ես այդ մի քանի տարվա պրիզմայի ներքո, հասկանում ես, որ դա մարդավազ ինձ ծախելի էր, որ դա բան չէ, որի համար կարելի էր ինչ որ տարապել նվայեն, բայց դասեր չեղան, հիմա երբ որ շատ ավելի ամբողջը խտանում է, այդ ժամանակ մենք ստանում ենք դասեր, եթե այդ դասերը չենք մարսում, ինքն ստանում ենք ավելի ծանր դասեր, կորոնավիրուսը ծանր դասեր, և հիմա այն դեռ կա, բայց որը որ ոչ մի ձևով չեղավ որպես դաս, որտեղ դաս է լինում, երբ ինքը դաս է լինում, հետո երբ որ դու պատասխանում ես մարտահրավերին, այդ ժամանակ ասում ենք, ահա, դասը եղավ, արդյունք եղավ, գնացինք առաջ, չեղավ արդյունք, հիմա երկրորդն է, ու դա մտահոգիչ է, եթե մենք հիմա այն դաս չքաղենք, ես չգիտեմ երրորդ ֆայլը ինչ կլինի, իսկ դա կլինի անխուսափելի, որտեղ դա տիեզերական կանոն է, կարման տիեզերական օրենք է, սանսարայի հիմնական օրենքը, եւ եթե արդեն պտուղները գալիս են, դու չես սովորում, պտուղները սկսում են դաժանանալ, դրա համար մենք պիտի մաքսիմալ դրանից դաս քաղենք։ Կա խնդիր, վարակի խնդիրը, վատ հույզերը վարակի չեն, լավ հույզերը վարակի չեն, եւս ի ուրախություն բոլորին, լավ եւ վատ հույզերը միշտ վարակի չեն, ամբողջը միշտ վարակի չեն, հիվանդությունները վարակիչ են, շատ ավելի շատ վարակիչ են հույզերը, հիմա նայեք իրենք, բան մենք ասում ենք մթնոլորտ, հա, աուրա, հիմա մթնոլորտով չդիտարկենք, աուրայով չդիտարկենք, պարզապես երբ որ մեկը ջղային գոռում է, երկրորդը ջղային գոռում է, երրորդը ակամա թե ակամա սկսում է ջղային գոռալ, հիմա ընդհանուր արմամբ վախի, ոնց որ մենք ասում ենք կորոնավիրուսի ժամանակ սարսափելի վախի մթնոլորտը, հիմա դա մի քիչ փոփոխվեց, երբ որ մտածեցինք հաղթելու ենք եւ այլն, վերափոխեց, հիմա ինքն ուրիշ հետ է գալիս, վախը եւ ագրեսիան, այդ վախը եւ ագրեսիան համատարած են, մենք Սոնյայի հետ 2 օր առաջ աննկարակ լինի, չգիտեմ, այլ իրավիճակում կասեմ ծիծաղելի, այսօրվա օրով դա ծիծաղելի չի, զարհուրելի, սարսափելի, որովհետեւ մարդիկ պարզապես թեթև վթարից իրար սպանում, իր մի 100 հոգի հավաքվելին թեթև վթարի պատճառով, բայց իրար, չգիտեմ, մի քիչ էլ ու արդեն դա կհասնեն մարդասպանության, զուտ, որովհետև այդ ագրեսիայի մթնոլորտը արդեն վեկտորը տարածվում է, ինքը վարակիչ է եւ գնալով ավելի կտարածվի, կանխելը անհրաժեշտ է, շատ ավելի անհրաժեշտ է, քան մենք կարող ենք պատկերացնել, նրանք, ովքեր չեն դրվում վարակին, շատ ավելի մեծ պարտականություններ ունեն վարակը կանգնեցնելու, քան նրանք, ովքեր դրվում են վարակին, որտեղ իմունիտետ չունեն, վարակին դրվելը իմունիտետի խնդիր է միայն, տարբեր առումով, ու այդ իմունիտետը ինքը եւս
շատ ավելի տարբեր առումներով է աշխատում։ Բայց հետաքրքիր է, ոչ երբ որ մտածում ես, դե լավ, բայց վախը վարակիչ է, ագրեսիան վարակիչ է, դրական բաները ինչ որ քիչ են աշխատում եւ այլն, հետո նայում ես շուրջը, հասկանում ես, որ ամենամեծ դժնամին է մոտենում, դա տրտմությունն է, բայց ինձ մի տեսակ տրտմության այլ հիասթափությունը կամ երբ որ դու այլևս ընդհանրապես դադարում ես հավատալ։ Երբ որ դրա մասին մտածեցի, արդեն եկան այդ միշտ պատմական դեպքերը, դա շատ հետաքրքիր է։ Պատմական տարբեր իրավիճակներում, երբ որ չարիքը շատ ուժեղ էր, դա օրինակ ֆանտաստիկ գրքերում էր շատ հաճախ նկարագրվում էր, բայց պատմության մեջ ևս այդպես է։ Շատ հաճախ նորանոր մարգարեներ են սկսում դուրս գալ, ծնվել, բուսնել, որոնք որ սկսում են հայտարարել, որ Աստծո պատիժը մոտենում է ահեղ դատաստանը եւ բոլորս պիտի փորձենք ապաշխարել։ Դա ճիշտ է, մենք բոլորս պիտի սկսենք ապաշխարել, հիմա դրա մասին կխոսեմ, բայց այն վերափոխվում է հետո ինքնախարազանմանը եւ տարբեր պատմական իրավիճակներում բոլորը այդ կամային ձևով կարդացել են, որ սկսում են դուրս գալ իրենց բաներով նետել, դենց այդպես, որպեսզի ինքնախարազանմամբ ապաշխարեն բոլոր մեղքերը եւ որ բոլորը վերափոխեն, ահեղ դատաստանը տեղի չեր ունենում, որովհետեւ այդ ահեղ դատաստանը ամենտ մեջ է տեղի ունենում, մենք պարզապես չենք ֆիքսում։ Բայց այդ ամբողջի մեջ հետո չարիքը աստիճանաբար մարում էր, հետո նոր էներգիաներ են առաջանում, հետո ինչ-որ նոր դրական բաների են լինում, հետո նորից ու այդպես շարունակ։ Որպես սանսարան փակ շրջան է, իսկ փակ շրջանը նշանակում է, որ լիքը բաներ նորից կրկնվում են եւ ամբողջ ամպլիտուդաներով աշխատում։ Բայց հիմնական խորուրդ այն ու ամենայնիվ մնում է նույնը, մենք պիտի կարողանանք ապաշխարել։ Ապաշխարել շատ ավելի խորը իմաստով, քան այն իմաստով, ոնց որ մենք այսօր գիտենք։ Մենք այսօր գիտենք, որ ապաշխարելը դա բան է, որ հաղորդքը ընդհանուր հնչում է, դու համաձայնվում ես, որ դու մեղավոր ես, եւ այդպես ապաշխարեցի, մաքրվեցի, շարունակեցինք ապրել նույն ձևով։ Չէ, ապաշխարելը շատ ավելի ուրիշ է։ Եթե դու նայում ես քո կյանքին եւ հասկանում ես, ինչն է քո խնդիրը։ Քո ոստայդում մարդկության դու չես այլևս մտածում նրանք, դու սկսում ես հասկանալ, որ ամբողջն են մենք, ու դու սկսում ես հասկանալ, որ եթե դու կարողանաս համարձակություն ունենալ քո կյանքը փոխելու, այդ ժամանակ ինչ-որ մի բան սկսում է փոխվել, ու արդեն նորից մենք վերադառնում ենք այն քրիտիկական լույսի գաղափարին, ինչ որ տոկոս, երբ որ փոխում է իրենց կյանքը, այլևս փոխում է կյանքը ընդհանուր։ Փոխարենը մենք ինչ ենք անում, հիմա նայեք, կորոնավիրուսի ժամանակ նույնը, հիմա նույնը։ Մենք սկսում ենք տարվել լուրերով, մենք իրար փոխանցում ենք էլ ավելի սարսափելի իրադարձություններ, հետո մենք սկսում ենք գունեղ նկարագրել սարսափելի իրադարձությունները, հետո մենք իրար ենք դա ասում, հետո մենք իրար տենց ավելի լավ ենք պատմում եւ այլն եւ այլն։ Ես չեմ ասում, որ պետական մակարդակով PR-ը -1000 վիճակում է, որի համար եւս հետո պիտի պատասխան տամ։ Ես չեմ տեսել տենց բանը։ Ես մեր պետությանը հիմա ահագին կմեղադրի հանցավոր լրության մեջ եւս։ Ոնց որ մենք մյուսների մեջ մեղադրում հանցավոր լրության մեջ, այդպես էլ մենք մեր իշխանություններին շուտով կմեղադրենք հանցավոր լրության։ Ես չեմ հասկանում դիտավորյալ թե չէ ու չեմ ուզում մտածել իհարկե, որ դիտավորի, բայց ինձ համար բանը տենց միշտ օրինակ է, եթե բացում ես կառավարության կայքը, որ իսկ ընդհանրապես բոլորին ասում, բացում ես GOV-ը եւ մտածում ես ընդհանրապես կար մի բան մեր երկրում թե ոչ, եւ չես տեսնում, որ կա պատերազմ ըստ մեր հիմնական կայքի։ Բայց լավ, դա մի կողմ ենք դնում եւ մտածում ենք մենք ինչպես ենք ապրում։ Մենք ինչու ենք ըմբոշխնում սարսափելի իրադարձությունները։ Սարսափելի են, աննկարագրելի դաժան են, միանշանակ դատապարտելի են, բայց ինչ դրանից, որ մենք անընդմեջ դրա այդ տրտմության մեջ ենք ընկնում։ Մենք վարակվում ենք եւ սկսում ենք էլ ավելի իջնել, որտեղ հիասթափությունը միշտ բան դա ծեց։ Բացասական PR-ի հիմնական զենքերն են։ Դու սկսում ես վատ բաներ ասել, դրանից մարդիկ տրտմում են, տրտմությունից վախը ավելի շատ է, ու այլևս ոչ մի պայքարի էներգիա չի մնում։ Դա բնական աշխատող տար է, վաղուց մշակված ու տարիներ շարունակ դրա մասին խոսում էին։ Ու ասենք կային մտքի գիգանտներ մեր հասարակությանից, մեր քաղաքակրթության մտքի գիգանտներ, ոչ ուսումնքի հենց, մեր քաղաքակրթության մտքի գիգանտներ, ովքեր որ պարզ մշակում են այդ պարզ մեխանիզմները ինֆորմացիոն պատերազմի։ Ու դա աշխատում է հիմա,
մենք ինֆորմացիոն պատերազմի զոհ ոչ միայն զոհ ենք դառնում, այլ նաև գրավ ենք դառնում, երբ որ ասենց իրար նույն ձևով ինչ-որ բան ենք անում։ Մենք ընկնում ենք տրտմության մեջ, հետո մենք սկսում ենք խեղճանալ, խեղճանալ վատ իմաստով, ու մենք սկսում ենք իրար դարդերը փորփրել եւս, ու այդպես թուլանում ենք իսպար։ Դրա համար, երբ որ ես ասում եմ, որ ժամանակն է ապաշխարելու, դա ամենևին բացարձակ չի նշանակում, որ խոսքը գնում է տրտմության մեջ ընկնելու կամ դարդերի մեջ ընկնելու, մենք մի տեսակ իրոք հակված ենք դարդոտվելու։ Ոչ թե տխրելու, իրոք մի տեսակ մենք մեծ հակվածություն ունենք դարդոտված դեմքերի, դարդոտված իրադարձությունների, մի տեսակ մենք այնպես դարդոտված ենք։ Դա չի խանգարում իհարկե մարդկանց գնալ եկեղեցում դարդոտված աղոթելուց հետո խորոված սարքել եւ ուտել հիմա, էլ չի խանգարում ամենևին, անհասկանալի պատճառ։ Այնուամենայնիվ մենք իրոք գնալով այդ դարդի ճահիճի մեջ խրվում ենք։ Իհարկե մեզ հաղթելու են, եթե մենք այդպես շարունակենք։ Եթե հիմա չեն հաղթի, հետո ուրիշ բաներով կգնա կհաղթի։ Մենք պիտի շատ ավելի զգոն լինենք, քան մտածում ենք։ Ըստ այդմ մենք լավ ինչ կարելի անել։ Պարզ է, բայց այնուամենայնիվ ինչքան էլ պարզ բաները մտածում ես, որ շատ պարզ են, այնուամենայնիվ միանշանակ աշխատող են։ Աղոթել, աղոթելը մեծ լուծում է, բայց աղոթքը չի հնչում լոկ բարերով ու անգամ չի հնչում լոկ ցանկությամբ, որ դու ուզում ես, որ լինի լավը, որովհետև բոլորն էլ ուզում են, որ լավ լինի, ոչ մեկ չի ուզում, որ լինի վատ։ Մենք կարող ենք, մարդիկ լինում են, որ այդ ամբողջ ինչ-որ վախի, ագրեսիայի, չարության ներքո մտածում են, թող ուրիշ ինչ արի լինի եւ այլն, լինում է այդպես, բայց ընդհանուր առմամբ, երբ որ մենք աղոթում ենք, մտքերը կարող են մաքրվել եւ մենք վատ բան չենք ուզում, մենք ուզում ենք, որ լինի խաղաղություն եւ դա բնական է։ Մենք ուզում ենք, որ ոչ մեկ չտարապի եւ դա եւս բնական է։ Մենք ուզում ենք, որ մեր հարազատները, հետո հարազատների հարազատները, հետո եւ այլն, ըստ այդ ամբողջ ազգը ընդհանրապես չտարապի եւ դա էլի բնական է։ Բայց աղոթքի հիմնական առանցքային մասերից մեկը դա քո որոշումն է, դու ինչ ես անում այդ ամենում։ Երբ որ դու դադարում ես խնդրել զուտ խնդրելով, որ դա այդպես լինի, բայց դու խնդրում ես ասելով, դու ինչ ես անում դրա համար։ Ու սա շատ ավելի կարևոր է, քան մենք կարող ենք պատկերացնել անգամ։ Որպեսզի ավելի տենց շատ պրիմիտիվ նկարագրեմ, բայց դա հստակ աշխատում է, ասենք X-ը գալիս է Y-ի մոտ, բաս, առօրյա իրավիճակում, եւ ասում է, խնդրում եմ, կօգնես ինձ այս ինչ բան անել։ Մենք երբեք չենք ասում, խնդրում եմ, կանես ինձ փոխարեն, իսկ ես ոնց ուզում եմ այդ ժամանակը փոխվում, ոչ մեկ դա չի ների։ Եվ ոչ մեկ այդպես չի խնդրում։ Բացի մարդկանց, ովքեր ընդհանրապես կյանքից հրաժարվել են եւ միայն մուրացկանությամբ, բայց ըստ այդմ պորտաբուծությամբ են ապրում, դա նույն բանը չի։ Երբ որ դու խնդրում ես օգնություն, դու պատրաստ ես, որ դու անում ես ինչ-որ մի բան եւ դու խնդրում ես, որ քեզ օգնեն։ Աղոթքը նույնն է։ Մենք ինչու ենք մտածում, որ աղոթքը այդ բանն է։ Մենք ինչու ենք մտածում, որ աղոթքը նշանակում է, որ դու գալիս ես ասում ես, քանի որ ես տարբեր պատճառներով ոչ մի բան չեմ ուզում անեմ, ոչ ուզում եմ, ոչ պատրաստ եմ, ոչ հավես ունեմ, ոչ էներգիա ունեմ, հիվանդ եմ, տկար եմ եւ այլն եւ այլն, երբ որ մեջ տես կարելի ավելի հեշտությամբ ոչ մեկ չլսի, բայց հիվանդ եմ, տկար եմ, վատ եմ, ծույլ եմ եւ այլն, հիմա երբ որ տես նայում ենք, մի տեսակ մենք շմես շատ ձեռա տալիս, մտածեմ, որ մենք ծույլ ենք, տկար ենք եւ այլն, շատ հեշտ է։ Ինչու՞ չէ։ Աստված կհասկանա, տկար ենք, թույլ ենք, հեշտ ենք մեր մեջ ասած, դրա համար մեր փոխարեն խնդրում ենք այս հարցերը լուծի։ Այդպես չի լինում, չէ՞, լինում է։ Մեծագույն կարիքցանքից մեկ հարց կլուծվի, երկրորդ հարց կլուծվի, երրորդ, բայց ո՞նց ենք զարգանալու։ Ո՞նց մենք ընդհանրապես պիտի զարգանանք, եթե աղոթքի եւ ծանր իրավիճակների ժամանակ մենք միևնույնը չենք փոխում։ Սա իրոք ապշեցուցիչ է։ Չգիտեմ, ես հիմա որ նայում եմ մարդկանց, որ անընդհատ մենք ասում ենք, կյանքը փոխեք, փորձեք փոքր քայլերից սկսել, բայց կյանքը փոխեք, փորձեք ուրիշ ձևով ապրել, փորձեք այս ամբողջ, չգիտեմ, ինտերնետային
զիբիլից դուրս գալ, փորձեք ինչ-որ բաներ ճեղքել, փորձեք սոցիալական կայքերով, ինտերնետով, բանով եւ այլն չտարվել, փորձեք կյանքը փոխել պարզապես, փորձեք այն փակ փոքրիկ շրջանները, որոնք որ կյանքում կան, փոխել եւ կյանքի իմաստ ստանալ, իմաստ, որ ամեն մեկը ուստի մտածի ինքը ինչի համար է ապրում, ընդհանրապես ինչի համար է ապրում, ինչ է անում, լավ առավոտվանից գիշեր ինչ որ խոսակցությունների մեջ, գիշերը քնած քնելու մեջ, խոսակցությունների մեջ եւ այդպես շարունակ, ո՞րն է իմաստը։ Արդյոք դրա իրավունքը իմա կա։ Եվ այս ամբողջ իրավիճակները մաքսիմալ մարտահրավեր են կյանքը փոխելու համար, տարբեր առումներով։ Ոչ մեկ չի ասում, որ բոլորը պիտի կյանքը փոխեն եւ գնան հոգեվոր զարգացման ճանապարհ։ Չէ, մենք հասկանում ենք, որ շատ մարդիկ դրա պոտենցիալը չունեն։ Չունեն, փաստացի հիմա չունեն, չէ՞։ Ըստ էության ունեն, բայց ըստ շոշափելի պոտենցիալի չունեն։ Լավ, բացի դրանից մարդիկ ձգտում են երջանկության ամեն մեկի համար, երջանկությունը իր սահմանում է, մենք ընդունում ենք դա։ Մեր համար նպատակը երջանկությունն է յուրաքանչյուրի։ Ըստ այդ մենք ասում ենք, ոնց դու տեսնում ես քո երջանկությունը, գնա այ ճանապարհով, բայց գնա։ Գնա, քայլ արա։ Ու միշտ մտածում եմ հին անեկդոտը տարածված, որ Մյաթերիա գրուսնո լոտերիան շահի չէ, որ անընդհատ ասում Աստվածյան ինձ մի միլիոն ուղարկի, ասում ու անընդհատ վերջում հրեշտակները չեն դիմանում գալիս են ասում Աստվածյան, խնդրում ենք տուր իրան իր այդ մի միլիոնը, որովհետև ներվերը քայքայեց, ասում ա իմ ներվերն էլ քայքայեց, ես վաղուց կանի, բայց նույնիսկ տոմս չի առնում, ու այդպես միշտ մտածում շատ կիրառելի է, բոլորիս համար եւս կիրառելի է, մենք մի մազ անգամ չենք փոխում կյանքը։ Հիմա երբ որ մարդկանց նայում ես, մարդկանց հետ խոսում ես, մտածում ես, որ բոլորը հասկանում են, որ սարսափելի վիճակ է, անհնար է, որ որևէ մեկը չհասկանա, որ սարսափելի վիճակ է։ Սարսափելի է ավելի շատ, որովհետև լուծում չի երևում։ Հնարավոր լուծում 22-23 օր անց միևնույնը չի երևում։ Ես չեմ ասում մյուս բոլոր խնդիրների մասին։ Ես չեմ ասում, որ ընդհանրին ես պատերազմը ավարտվի աստոզորությամբ եւ մեր կամքով, այնուամենայնիվ հետո կլինի քանդված, իսպար քանդված տնտեսությունը, սովը, ու չգիտեմ ինչը։ Մի եթե նա որևէ ձևով ոչ մի քիչ ուզում իրականը փոխի։ Ու դա չգիտեմ, երբեմն ասում ենք, որ փոքր, փոքր քայլեր անգամ կարող են փոխել։ Փոքրիկ բաներ, սովորի կարողության այսինչ բան անել մի արեք։ Սովորի ցերեկ այսինչ բան անել մի արեք։ Սովորեք այսինչ երեք բան մի արեք, հակառակը սովոր չեք այսինչ մի հատ բան անել, արեք։ Բայց այդ ամբողջ հիմա ամբողջ ազգը, ոնց որ անցած անգամ ասեցինք, կա այդ խոհանոցային քաղաքականություն, հիմա խոհանոցային պատերազմի մեջ ամոթ է, շատ-շատ ամոթ է, զինվորական զգեստով խոհանոցային խոհանոցներում նստած պատերազմ են անում ինտերնետով, այդ բանի նման, ինչ է մարսկոյ բոյա, ինչ է որ խաղեր են խաղում, լրիվ դրան նման է դարձել, բայց արդեն զուտ լուրերի կամ ինչ-որ բանի մեջ։ Շատ ամոթ է, տղամարդկանց համար ամոթ է երակի, կանանց համար ամոթ է, տղամարդկանց համար իր ավելի ամոթ է, ընդհանրապես թարգեք դա։ Հետո բան տենց ստրատեգիական քայլեր, տակտիկական քայլեր, բոլորը պատրաստի գեներալներ, բան եւ այլն, չի աշխատում ոչ մի բան, դրա համար դա պարզապես բաց եք թողնում, սկսում ենք ինչ-որ ուրիշ բան անել, բայց կանանց համար դա ևս նույն բանն է, այդպես չի, որ երբ որ նայում են պատերազմներում, տղամարդիկ կռվում են, իսկ կանայք ողբում, ոչ, չկա այդպես ֆունկցիա, չկա կնոջ համար ողբալու ֆունկցիա, նախատեսված չէ, չկա իգական էներգիայի սահմանման մեջ ողբալու ֆունկցիան, բոլորն էլ ողբում են, երբ որ ողբալի բանը տեղի ունենում, հիմա ողբալի բանը տեղի ունենում են, բոլորը ողբում են, բայց ողբը չի փակում ամբողջը։ Տենց պատերազմների ժամանակ միշտ արտահայտություն էին ասում, այն դեռ շատ դասական է։ Հիշիր մահացածների մասին, մտածիր ողջերի մասին։ Տենց դա շատ ավելի խորն է, քան մենք կարող ենք մտածել, հա, տենց պատերազմը քան ինքը ոչ ուսմունքի արտահայտություն է, առօրյա սովորական շոշափելի արտահայտություն է, բայց ինչու՞ մենք այդպես չենք ապրում։ Ու իրոք ես արդեն մտածում եմ, վերջերս ասել եմ, կորոնավիրուսի ժամանակ աղոթում ենք, ասում ենք, թող դա դաս լինի, թող մարդիկ սովորեն այդ դասից, թող շատ ծանր չլինի, թող չմահանան, թող հիվանդությունից ապաքինվեն, բայց դասը քաղեն, հետո սկսեցինք փոփոխել աղոթքը աստիճանաբար, դաս չենք քաղում, դե ոչինչ։
Հետո վերջին սանդարտ մտածում լավ։ Աղթումս բոլորը վաղ թե ուշ կգնան հոգևոր զարգացման ճանապարհով։ Բոլոր շնչողի ակները վաղ թե ուշ կգնան բոլոր շնչող զարգացման ճանապարհով, դա բնական է։ Որովհետև հոգևոր զարգացումը ինքը բնական ճանապարհ է։ Արհեստական ճանապարհներ կան մեր կյանքում։ Տարբեր հորիզոնական ճանապարհներ, մեկը կարող է դառնում է քիմիկոս, տաղանդավոր, մեկը մաթեմատիկոս, եւ այն, դա լավ է։ Բայց ինքը հորիզոնական զարգացման ճանապարհ է։ Մարդկանց օգնելը շատ լավ է, շատ կարևոր է, մի քիչ ավելի վեր ճանապարհ է դա։ Բայց հոգևոր զարգացման ճանապարհը, ճանապարհը արգերկինքը, ինքը ի վերջո միակ ճանապարհն է դառնում։ Դրա համար բոլորը վաղ թե ուշ գլուխները բարձրացնում են։ Դրա համար բոլորը վաղ թե ուշ գնում են հոգևոր զարգացման ճանապարհ։ Մենք աղոթում ենք, որ շուտ գնան, որովհետև ոչ հոգևոր զարգացման ճանապարհը տարապալից ճանապարհ է։ Բայց հետո սկսում ես մտածել, հանուն ոնց որ միշտ պատմել եմ, Շակյամուն Բուդդայի մեջ ժամանակների Բուդդայի վերջին փորձությունը շատ առանցքային կարևոր է բոլորիս համար, որովհետև երբ որ ինքը արթնացավ Բոդհի ծառի տակ նստած ու ինքը հասկացավ, որ ամբողջ անգամ մոտ էր, ճշմարտությունը շատ ավելի մոտ էր, քան ինքը պատկերացնում էր, որովհետև 29 տարեկանում դուրս գալով ինքը 7 տարի տարբեր վայրեր այցելելով, տարբեր թափրական կյանքով ապրելով, տարբեր ուղություններին հետևելով, տարբեր ասկետիզմին դրվելով եւ այլն, ի վերջո հասկացան, որ ամբողջը չի աշխատում եւ այդպես նստեց ու 7 շաբաթ մեդիտացիայից հետո հանկարծ արթնացավ եւ հասկացավ, որ այս ամբողջը այլ է ու շատ ավելի մոտ է ճշմարտությունը եւ այդ արթնանալու իր առաջին միտքը հենց այ էր, որ ու դա հետագայում դարձավ հիմնական փորձություն, որ այո, ես հասկանում եմ, որ սա շատ ավելի մոտ է, քան կարելի է պատկերացնել, բայց իմաստ չունի ասել դա շնչողի ակնին, որովհետև նրանք չեն հավատա եւ չեն հասկանա։ Եվ այդ ժամանակ գալիս են բոլոր աստվածները եւ ասում են, կան մարդիկ, ովքեր կհասկանան, կան մարդիկ, ովքեր փնտրում են ճշմարտություն, բայց չեն գտնում այն։ Հանուն այդ մի քանիսի խնդրում ենք տարածիր ուսմունքը։ Եվ բուդդայականությունը ստայդեմ երբևիցե չդարձավ պրոզելիտական, հա, հոգևոր, սակայն հակառակը երբևիցե դա չէր գնում ու ասում, որ եկեք, գիտեք, իմացեք եւ այլն։ Բայց աշակերտները գալիս էին եւ Բուդդան ներկայացում էր եւ իր առաջի աշակերտները դարձան հենց այն իր 5 ընկերները, ում հետ որ ինքը ասկետիզմի մեջ էր եւ ում հետ հետո վիճեց ու իրենք ասեց, մենք էլ քո հետ չենք խոսելու, դու դավաճանեցիր մեր ասկետիզմի սկիզբը, մեր սկզբունքը, եւ հետագայում իրենք մոտենում են ու տեսնում են, որ ինքը վերափոխված է ու իրենց հետ մոտենում է երկու եղնիկ, ու այդ երկու եղնիկները հետագայում դառնում են հիմնական խորհրդանիշը բուդդայականության ուսմունքի անիվը եւ երկու եղնիկներ, որովհետեւ կենթանիներն են ունակ լսել եւ ընդհանրապես բոլոր շնչողակներ։ Եվ այդ 5 հիմնական իր ընկերները դառնում են առաջի աշակերտները Շակյամունի Բուդդայի, բայց գաղափարը էլի մնում է նույնը, որ հանուն գոնե այն մի քանիսի, ովքեր ունակ կլինեն հասկանալ, հանուն իրենց տարածվում է ուսմունքը։ Եվ մենք ուսմունքով գնացողները շատ ավելի մեծ պատասխանատվություն ունենք։ Դրա համար երբ ես աղոթում եմ, ես ասում եմ գոնե հանուն ինձ, որովհետև ես այս երկրում եմ, եւ գոնե հանուն ինձ, եւ հանուն նրանց, ովքեր կան, բայց ես վախենում եմ։ Ես գնալով ավելի ու ավելի շատ վախենում եմ, որովհետև երբ որ ես Տիբետի հետ խոսում եմ, ու ասում եմ վատա, իրենք ասում են մարդիկ ուրեմն վատ են ապրում, սխալ են ապրում, ես ասում եմ այո, բայց չէ որ ես այստեղ եմ, չէ որ մյուսները այստեղ են, եւ գնալով սկսում եմ մտածել, որ կարող է մի օր հնչի, իսկ կարող է հելնես դու պարզապես, եւ դա չի աշխատի։ Ու դրա համար մենք ուխտ ունենք, երբ ուխտը հստանձնում ես, մաքսիմալ աշխատում ես այն իրականացնել, բայց յուրաքանչյուր այդ ուխտը պիտի ստանա, ինչքան որ կարող է, ինչքան որ կարող է, բայց մտածի այդ ուխտի մասին, որ հնարավորինս այդ ուխտը ստանձնի, որտեղ ոչ մի այլ բան էլ չի աշխատում, հնարավոր չէ։ Ինչքան մենք կարող ենք նստել ու ասել, որ մենք տուխով կկրվենք, չեմ ասում զենք չունենք, առանձնապես դուխ էլ չի մնացել, դենց չի, որ օհ, դուք ունենք աշխարհի չունի, բայց թարսի պես զենք չունենք, չէ, ոչ մի բան չի մնում գնալով։ Դրա համար պիտի մաքսիմալ ավելի ու ավելի շատ մենք մեզ հավաքենք եւ մտածենք, հիմա ես իմ կյանքը կփոխեմ եւ ըստ այդ ինչ որ մի բան կփոխվի ընդհանուր պատկերում, դա հնարավոր է, շատ ավելի հնարավոր է, քան մենք կարող ենք ընդհանրապես պատկերացնել, որտեղ միշտ ես ասում եի, հա, այն փոքրիկ
խիտ հյուսվածքները, որ դու նայում ես, մտածում ես, քանդել հնարավոր չի։ Այնքան խիտ է հյուսվածքը, որ քանդել հնարավոր չի։ Մեկ թել քաշում ես մեջից ու ամբողջ հյուսվածքը փոխվում է։ Մենք այն մեկ թելերն ենք, որոնք փոխելով հնարավոր ամբողջ հյուսվածքը փոխել։ Դրա համար նստեք ու փորձեք ձեր կյանքը փոխել։ Իրոք, իսպար փոխել։ Չեք կարողանում իսպար փոխել, ինչ որ մի բան լուրջ փոխել։ Այն, որ նստած մտածեք ձեր մասին, մտածեք, սա վատ բան է իմ մեջ։ Սա վատ է, ես լավ չի, որ ես ընդհանրապես այդպես եմ ապրում, կամ լավ չի, որ ես այդպես մտածում եմ, կամ լավ չի, որ ես այս որակները չունեմ։ Ու վերափոխել, որոշել, որ ես պիտի ունենամ այս որակները, ու ես պիտի չունենամ այս վատ որակները։ Մի հոգի որոշում է, երկրորդ հոգի որոշումն է, կրիտիկական զանգվածը հավաքվում է եւ ըստ այդմ ամբողջը վերափոխվում է։ Սա այն հիմնական ուղերձն է, որը որ իմաստ ունի հնչեցնել։ Բայց դրա համար կարևոր է, որ մարդն ստի մտածի իրա, թե ինչպես ինչի ապրում։ Ընդհանրապես, այս ինչու է ապրում, անում ինչի է ապրում, եւ հետո նայում է շուրջը, մտածում է այն, ինչի վրա ինքը ծախսում է իր էներգիան, ջանքերը, ուժերը եւ այլն, իմաստ ունեն թե ոչ։ Ու երբ որ հասկանում է, որ այս բաները իմաստ չունեն, պարզապես հանի այն ամբողջը, ինչ որ իմաստ չունի։ Այսօրվա օրով դա շատ ավելի սուր ու շատ ավելի կարևոր է։ Այսօրվա օրով ուրիշ լուծումներ չկա։ Այն իրավիճակներում բրդում ես մինչև կյանքը, մինչև մեռնելու պահը գալիս է, հետո մտածում ես, թե կարևոր է գոնե մարդիկ լինեն, որ լաց են քո համար։ Լացելը ընդունված է, դրա համար դեմ օքեյ, հանգիստ կա, բան կա, սկսուս էր։ Բայց երբ որ փորձում ես չբրդել կյանքը, ինքը դառնում է շատ ավելի հիասքանչ, քան մենք գիտեինք։ Ճնշող մեծամասնությամբ դառնում է իրականը, որովհետև արժեքներն են ուրիշ դառնում։ Իսկ մարդիկ հասկանում են, թե կոս ոչ գիտակցված չի, հասկանում են բառը օգտագործում ենք, բայց հասկանում ենք, որ խոսքը գնում է ոչ թե դրամաբանությամբ հասկանալով, այլ շատ ավելի խորությամբ։ Սկսում են հասկանալ, որ ոչ մի բան կայուն չէ։ Մեզ խանգարում է այդ կեղծ կայունությունը, որ մենք իբր թե ստեղծում ենք, ու մենք բռնվում ենք դրանից, որովհետև նայեք, օրինակ, ամբողջ բիզնես աշխարհը, իսկ այսօր բիզնես աշխարհն է կառավարում ամբողջը, միշտ ասում ենք, այն ինչ որ ժամանակ որը ժամանակ առաջ անվանվում էր սպեկուլյացիա, այսօր անվանվում է բիզնես, եւ ինչքան ավելի լավ բիզնես, այնքան ավելի լավ։ Այդպես այդ բիզնես կանոններում կայունությունը կարևորագույն հատկանիշ է։ Ընդհանրապես առևտրի համար, առևտրականների համար կայունությունը հիմնական է։ Երբ որ կայունությունը սկսում է փլուզվել, դու նոր սկսում ես հասկանալ ամեն ինչի արժեքը։ Եվ ըստ այդմ հնարավոր է, որ շատ ավելի մեծ ճերմություն իրականում առաջանա, քան մենք գիտենք։ Կարող է լինել վախից ինչ-որ մի բան, որ փորձում ենք կոծկել, բայց ոչ զգացմունքների, այլ ինչ-որ արմունների, այլ ուղություններով դա կարի աշխատի կամ ազդի, բայց զգացմունքները շատ ավելի մաքուր ու ջինջ են դառնում, ու դա լավ է, դա այդ արհավիրքների լավ հատկությունն է, լավ կողմը։ Մի բան է, քանի հնչեց մանդրան, մի բան որ շատ կարևոր է, մենք աղոթում ենք Դոջե գոտրբին, Դոջե գոտրբը էներգիայի մարմնավորում է, կուտակված վառ էներգիայի մարմնավորում է, ինքը պաշտպան է, ով գալիս է մեծագույն արհավիրքների լուծման և հեռացման համար։ Բայց երբ որ դու չունես էներգիան, դու չես կարող կանչել պաշտպաններին օգնության։ Դու պարզապես դա չի աշխատում։ Միշտ ասում եմ, պաշտպանների գաղափարը այնքան բարդ է, որ տենց պիտի ահագին զարգացում ունենաս, մինչև որ կարողանաս որոշակի ձևով տենց մոտենալ պաշտպաններին։ Բայց առնվազն այդ մեծագույն էներգիայի առկայությունը, թույլերը չեն կարող կանչել պաշտպաններին։ Իրենք պարզապես չեն գալիս, դրա համար բան, եթե մի քիչ ավելի ուժեղ ես, բայց պատրաստված չես, գալիս են
քո գլխին են ջարդում դատարկ կամ սխալ բանը, բայց հիմնականում չեն մոտենում, անգամ չեն էլ լսում անգամ, որովհետև մեծ էներգիայով պիտի դիմես։ Երբ որ մենք տրտմության մեջ ենք ընկնում կամ ողբի կամ դարդի, մենք չենք ունենում էներգիան, որով որ մենք կկանչենք պաշտպաններին օգնությանը։ Սա շատ կարևոր է, դրա մասին խորհել կարևոր է։ Մտածեք ու ստայդը, մենք պիտի շատ էներգիա ունենանք, ու այդ ժամանակ կարող ենք կանչել պաշտպաններին։ Ու մեծ արհավիրքների ժամանակ հենց մեծը դաջի գոտրաբի։ Առաջինը այդ փոքր բանով, բայց կյանքը փոխել։ Երբեմն, իրոք, երբեմն ասենք ինչ-որ փոքրիկ բան, ասենք, ենթա, բայց այն ինչ-որ դու ֆիքսում ես, որպես վատ, օրինակ, որպես խանգարում կամ անիմաստ, այն վատ, տենց մի տեսակ շատ հազվագյուտ է, որ մարդը ստակ ֆիքսում է վատ բանը։ Շատ հաճախ անիմաստ, այդ անիմաստ բանը ոնց որ գիտեք ինչի նման, այս որ ասում են ապաստարյան, որ պիտի վազես, ու այն պայուսակը, որ դու պիտի հավաքես, ու դու մեկ էլ հասկանում ես, որ այն ամբողջը, որ դու հավաքել ես, դու չես տեղավորվի այդ մի փոքր պայուսակի մեջ, դա միակն է, որը որ դու կարող ես գնալ ապաստարան, եւ հնարավոր է, որ ոչ մի տեղ չես կարողանա վերադառնալ, մաքրել կյանքը այդպես, որ մնա այդ մի հատ պայուսակը։ Ըստ այդմ հիմա դժվար է մի անգամից մի պայուսակ, բազմիցս պատմել եմ, հա, որ մի անգամտեն շատ վերև սարի վրա պիտի գնայի մյուս ուղիմոտ եւ բան էի սովորել, հետաքրքիր է, որ մի քանի օր առաջ հիշում էի դա, ու այնտեղ շատ հետաքրքիր շատ մոգական պրակտիկաներ եմ սովորել եւ այնպես մի տեսակ ընդհանրապես շատ մոգական օրեր էին, բայց բարձրանալը աննկարագրելի դժվար էր, որովհետեւ հեշտ եմ բարձրանում սարի, բայց այդ սարը դեռ սարսափելի ու այդ բարձրանում ու փոքրիկ պայուսակ ունեի ուսապարկ, աստիճանաբար սկսել էի դատարկել, որովհետև ընդհանրապես էլ չէի կարողանում քայլել, հետո մի բան հանեցի, հետո մյուս բան հանեցի, հետո այդպես, հետո շպրտեցի ու առանց ոչ մի բանի գնացի, այսինքն յուրաքանչյուր գրամը ազգում էի, չգիտեմ, գուլպա կամ ինչ-որ բան, այնպես ամբողջությամբ հանում էի, որովհետև հասկանում էի, որ առանց գուլպայի կդիմանամ, բայց հեսա ես կմեռնեմ։ Եվ դա այնքան ուսուցանող էր, հիմա երբ որ հիշում եմ այս նույն, երբ որ հայտարարել էին, որ կարիք կլինի միգուցե գնալ ապաստարաններ, այդ նույն պայուսակի գաղափարը, մենք նայում ենք, հասկանում ենք, ինչքան աղբ ունես դու քո կյանքում, քո շուրջը եւ այլն, այդպես սկսում ես դա էլ փոխել։ Սա մեկ հիմնական, եւ երկրորդը ճշմարտության տարածումը։ Ինքը շատ կարեւոր է, որ դու փորձում ես մարդկանց ինչ-որ բան անել, ոնց որ կորոնավիրուսի ժամանակ մենք ասում ենք շատ կարեւոր է օրինակ լինել մարդկանց համար, որ կարելի է չվախենալ, դա հիմա էլ է աշխատում, բայց այս ամբողջում եւս աշխատում է, որ դու կարող ես լինել օրինակ, թե ինչպես պետք չէ ապրել եւ ինչպես պետք է ապրել, ու դա շատ ավելի մեծ պատասխանատվություն է դնում քո վրա, քան այլ իրավիճակներում, այդպես յուրաքանչյուրդ կարող է։ Առաջի կերպերը ուզում են ենթանակ ավելորդությունները, հա, ավելորդությունները հանենք, հետո մտածենք ինչ ենք ուզում, մեծ իմաստով ինչ եմ ուզում, ինչ որ մի բան անեմ այդ ուղությամբ, ինչը ոչ թե պարզապես ուզում, այլ ինչը ինձ երջանկություն կբերի, ինչ երջանկությունն էլ որ դա լինի, բայց որ իրոք մտածում ենք, այ դա երջանկություն կբերի, ոչ ուսմունքի տեսանկյունից, ուսմունքի հիմնական գաղափարը, որ բարմարդիկ լինեն երջանիկ բոլոր շնչող էակները, եթե մարդ այդպես են գալում իր երջանկությունը, թող այդպես լինի, բայց թող երջանիկ լինեն, այդպես մտածենք ինչ ինձ դարձնում երջանիկ, գնամ դեպի դեր։ Նա էքսպանդությունը ընդհանրապես կապ չունի դա ինքնասպանությունը, թե սպանությունը, ընդհանրապես նույն մենք նախորդ մեր թեմայի մեջ ենք էլի քո հարցի հետաքրքիր է, որ բանը դա ուզոտիկի ինչքան մտածում ես, կարա լինի պահ, որում ցանկացած բան ընդունելի է, դու ընտրում ես կարմիկ երևեճները, դու նախապես չես մտածում, եթե այսպես բան լինի, ես այսինչ բան եմ անելու, ես բաներ եմ կամ ես ինքնասպանությունը գործելու, այդ պահը, որը լինի, դու անում ես այդպես, ինչպես պահը թելադրում է, եթե դու ավարվում ես այդպես, ինչպես թելադրում է պահը, ապա շատ ավելի քիչ պահանջ ունես հետագայում, մի եւ նույնը չարիք է, ինքը շատ ավելի այլ է դառնում, երբ որ դու այդ պահին այդպեսի որոշում ես գալիս, բայց նորից ամենակարևորը հետի մնում է մոտիվացիան, ու այդ պահի մոտիվացիան առավելագույնը,
դրա համար մենք հիմա abstract ասենք, որ իհարկե ավելի լավ է եւ այլն, abstract կհնչի ու չարիք կդառնա։ Բայց երբ որ պահը ինչ որ այլ բան է թելադրում, ապա հնարավոր է։ Այն բան, որ մարդիկ ցավոք սրտի շատ հետո ընդհանրապես ինքնասպանություն են գործում ծանր իրավիճակներին։ Ու հիմա ինչ որ մենք լսում ենք կամ ասենք ծանր առողջական ծանր վիճակը եւ այլն, ինքը դրա նման է։ Այն սարսափները կամ չգիտեմ ինֆարկտները եւ այլն, որ հիմա լինում են ինքնասպանության տեսակի։ Հիմա մարդ հասցրել է, հա՞ իրա։ Պրոստը հանձնվում է հստ այդ մտածումը։ Ցանկացած բան դրա մոլ կամ դու կարող ես դինել իրավիճակներ, որոնք որ դու հասկանում ես, որ սպառվել ես, չես կարող այլևս այդ ժամանակ։ Բայց գոնե ինքը տեսակը դրա։ 94 թվականը, ով որ հիշի, հա, երբ որ պատերազմը ավարտվեց, շատ ծանր ժամանակաշրջան է, հա, մենք հաղթել էինք եւ այլն, իհարկե քաղաքական պատճառներով չկարողացանք հաղթանակը վերածել իրական հաղթանակի, բայց դա քաղաքական խնդիրներ են, որոնց համար էլի պատասխան ենք տալիս։ Բայց 94 թվականը շատ ծանր է, որովհետեւ շատ ու շատ մարդիկ այդ նույն չարության մեջ արդեն քաղաքում էին հայտնվում եւ բավականին ծանր շրջան էր, ով որ կհիշի կամ ծնողները եւ այլն, շատ շատ տահավոր ծանր էր, որովհետեւ իրար կփում էին, իրար սպանում էին, ինչ ասես, այդ նույն զուտ չարության ներքո։ Դեֆ ագրեսիան վարակի չէ եւ դու այդ ժամանակ տարվում ես դրանով, հետո երկար ժամանակ դա դուրս չի գալիս մարդուց։ Կամ բաներ, բոլոր պատերազմների դեպքերը, ամերիկան վիետնամի պատերազմից հետո ինչքան շատ ռեաբիլիտացիոն շրջան է դեր, որտեղ մարդու հոգեկան վիճակը փոխվում է ամենևին պատերազմի ժամանակ։ Նույն Աֆղանիստանի եւ այլն, հա, այնպես միշտ ասում ենք, ոչ մարդիկ լրիվ այլ հոգեկան վիճակում եւ իրենց պետք է օգնել։ Այդ պահին վիճել կամ ինչ որ մի բան իհարկե չի աշխատի։ Պետք է հնարավորինս օգնել։ Հիմա հնարավոր է։ Հիմա ասում ես, որ վերջացրեք, եթե պիտի կռիվ անեք, գնացեք Արցախում կռիվ արեք։ Մենք դա վերջերս անընդհատ կրկնում ենք։ Բայց երբ որ այդպես ագրեսիվ անկապ սկսում են իրենց բարի, բայց հետո բավական ծանր միևնույնը կլինի։ Մենք պիտի պատրաստ լինենք դրան, որ հետագայում ինչքան հնարավոր է շատ բարի հույզեր լինի։ Այդ դրա համար են, որ միշտ ասում են, որ շատ կարևոր է զինվորների համար, որ իրենց սպասող լինի։ Դա միայն դրա համար չէր, ոչ այդ ժամանակ ինքը ողջ մնա եւ այլն, որտեղ դա հնարավոր է հետո, որ դառնա իր համար խարիսխը, որով ինքը իր հոգեկան վիճակը կվերադարձնի նախորդ իրավիճակի։ Դրա համար սերը նաեւ հենց այստեղ, որ սիրով ինքը կարողանում է խարիսխվել, հակառակ դեպքում ոչ։ Գումարած դրան հանունը, մենք չենք կարող միշտ պատերազմել ընդդեմ։ Չի աշխատում, ընդդեմ ընդհանրապես չի աշխատում։ Եթե դու պատերազմում ես ընդդեմ, դու փախնում ես։ Դու պարտված ես ի սկզբանե, եթե դու ընդդեմ ես միայն պատերազմում։ Դու կարող ես պատերազմել միայն հանուն։ Ցանկացած կրիվը, ցանկացած պայքարը, ցանկացած բան ինքը կարող է լինել հանուն միայն։ Հանուն սիրո, հանուն խաղաղության, հանուն դրա, որ հանգիստ կարողանանք արարել։ Չի կարող լինել պարզապես ընդդեմ։ Մի ձև ապրում ենք, հիմա մեր վրա հարցակվել են, ուզում հարցակումի դեմ գնանք, հետո նորից շարունակենք, նորմալ չէ, չի աշխատի։ Իսկ հանունները երբեմն այդ մեծ հանունների կողքին կանգնած են փոքր հանունները, ու իրենք ուժեղ են։ Երբեմն այդ փոքր խարիսխները մարդկանց համար ավելի շատ են, քան մեծ հանունները, որտեղ մեծ հանունները ընկալման հարց են։ Շատ-շատ մարդիկ չեն ընկալում այդ մեծ հանունները, բայց այդ փոքր հանունը, որ իրեն սпасող կա, ինքը հանուն այդ սпасողը է կրվում, դա հնարավոր է։ Ես հիշում եմ մի քանի օր առաջ մեկի հետ խոսում էի, փորձում էի բացատրել, որ ամբողջ այդպես ինչ-որ սխալ բաներ են լինում։ Մեկի հասկանում, որ բացարձակ, եթե այդպես էլ կենտրոնացումը մարդկանց մոտ թերի է, այստեղ ինքը մինուս 1000 էր, ոչ թե այդպես ինչ-որ մինիմալ կենտրոնացումը կորել է, որովհետև բան մարդիկ մնաց դրա ժամանակը չի պատերազմի։ Ինչի ժամանակը չի, հասկանալի չէ, իրավիճակը հասկանալի չէ մարդկանց համար։ Հասկանալի չէ ինչ դրանից, որ դու նստած հետևում ես լուրերի հոսքին եւ ոչ մի բանի ժամանակը չէ, որովհետեւ դու պիտի հետևես լուրերի հոսքին։ Չէ, հակառակը, հենց հիմա է ժամանակը։ Առավելագույնը ժամանակը հիմա է։ Մենք ցանկացած պահին միշտ ընդհանրապես մենք միշտ ասում ենք։ Միշտ ցանկացած պահին հնարավոր է, որ մենք մահանանք, որովհետեւ կյանքը կասկից կա ավարտ։
հետագայի կյանք եւ այլն։ Հիմա մի քիչ ավելի մեծ է հավանականությունը, որ այո, որ հաջորդ պահին կորոնավիրուսը շատ ավելի քիչ, բայց պատերազմ է, ցանկացած պահին կարող ենք դարձ վերջանանք։ Ըստ այդմ շատ ավելի լուրջ է սկսում, չէ՞, փորձել ապրել, ոչ թե մտածում ես լավ կորոնավիրուսի ժամանակ, մտածում ես փակվել են տանը, ամիսներ շարունակ տանը նստածին, որ հետո ապրեն։ Հիմա էլի հետո ապրեն, չէ՞, այդ կարող է չլինի այդ հետոն։ Ոնց ես հիմա ապրելու։ Եվ հիմնական էլի մենք միշտ ասում ենք, ոնց ես դու ապրելու, եթե նույնիսկ դա քո վերջին օրն է։ Լուրերի մեջ խրված ես ապրել, ողբի մեջ խրված ես ապրել, թե դարդոտված ես ապրելու, չէ՞։ Ապրելու ես մտածել ես, որ վերջին, թեկուս վերջին, թեկուս տարապալից, բայց գեղեցիկ աշուն է։ Դրա համար համում դրա արժե ապրել, համում ոչ մի այլ բանի։ Գեղեցիկ աշուն, այն ամբողջ իմաստավորված բան, որ դու ապրում ես, ու ապրում ես, ու այն հնարավորությունը, որ վերջի պահին դու մի դեպ նույնը մտածում ես, ինչքան շատ հրաշք աշխարհում, անում դրա արժե։ Մնացած ամբողջը իմաստ չու։ Դրա համար նորից սերը ամբողջի պատասխան է։ Գիտեք, դա ցեր է իմ կյանքից, ըստ ասեմ, դա շատ փորձեց մանկության ժամանակ բաներ, հա, մա բոլորը մանկության ժամանակ, երևի թե բոլորը, հիմա ոչ բոլորը, բայց համենայն դեպս շատերը, չէ՞, միշտ այնպես որ պիտի հերոս լինեինք, որ եթե այնպես դաժան բան լինի, մենք այնպես կանեինք, մենք կպատերազմեինք կամ ինչ որ մի բան, այնպես միշտ մտածում ես, ու շատ հաճախ լինում է, չէ՞, որ մտածում ես կյանքը ձանձրալի է, այ որ հիմա պատերազմ լինի, կգնայիր հերոս կամ ինչ որ մի բան, այդպես ինչ որ այնպես միշտ ինչ որ այնպես բաների մտածում, բայց կյանքը ձանձրալի չէ, պարզապես միշտ մտածում եմ, որ կարող է լինի ավելին, կարող է լինի ավելին։ Հետո դե երկրաշարժ եղավ, հետո պատերազմը, ես փոքրիկ, բայց բան Կարմիր Խաչումի աշխատում այդ ժամանակ, առանց փոքրսին, կամավորի, ճիշտ դաժան էր, որովհետև սկզբից մենք բան են երկրաշարժի, զոհերին, բան տենց, բաներ, կոդեր էին, ու այդ կոդերը տենց մինչև հիմա հիշում, այսինքն ռուսերեն էր ամբողջ կարտոտեկա Հայաստանում, և կար բան BVP, без вести пропавший, հա, անհայտ կորյաց, և կային տ, որ պիտի գրենք տրուպ, կամ պիտի գրենք, որ այսինչ հիվանդանոց, ու անընդհատ, ասենք երեխաներ, բաներ, բայց մենք փոքրինք, ինչ բան։ Ու հետո պատերազմը սկսվեց, մենք Երիբունի օդանավակայան էինք գնում, և բերում էին դիակներին, ու մենք պիտի գրենք երի դտ, կամ ծանր վիրավոր, այս ժամանակ մտածում էի չկա հերոսություն պատերազմ։ Այդպես բան էր, մի տեսակ պարզ միտք էր, որ ոչ մի հերոսություն չկա, կա միայն արյուն, կեղտ ու սարսը, ու ոչ մի հերոսություն էլ չկա պատերազմ։ Մենք մտածում ենք, որ մենք պիտի պաշտպանենք, ու պաշտպանելու համար մենք անում ենք այս հերոսական քայլերը, հերոսական, բայց հետո որ հետ ես նայում, ու ես փոքր էի, ժամանակ ես չգիտեի մեծ նախշոկային, իհարկե երազում էի Տիբետի մասին արդեն շատ փոքր տարիքից երազում, բայց չգիտեի Աշոկային մասին։ Ու Աշոկա թագավորը շատ հայտնի է ինքը, այնպես չակրավարտին էր այդ ժամանակ համարվել, ինքը հնդկական թագավոր էր, որ բոլորին հաղթում էր, և այդպես մի հատ մեծ մարդ էր, ու այդ մարդին ինքը հաղթեց, ու այդպես դուրս եկավ, ու բոլորը սկսել էին իրեն ողջունել ու գոռալ, հաղթող թագավոր բան, ու ինքը այնպես դուրս եկավ, որ հաղթանակած քայլի, տեսավ այդ ամբողջ դիակները, արյունը, ցեղը եւ այլ, սկսեց ահավոր լացել, ահավոր, ու դա ու այդ օր ինքը ուղտ տվեց, որ կկառուցի միլիոն ստուպա, եւ կառուցեց, եւ դարձավ աշխարհում հայտնի որպես ուսմունքի տարածող եւ մեծ ընդհակառուց, բայց այդ մի օրն էր, ամբողջությամբ փոխեց, այլևս ոչ մի պատերազմ չարեց, ոչ մի բան չարեց, մենք պաշտպանվում ենք հիմա, հայերը հարցակողական գրիներ չեն արել երբևիցե։ Ես դրանով հպարտանում եմ։ Ես որպես հայ հպարտանում եմ դրանով, որ մենք երբևիցե ոչ մեկի վրա չենք հարցակում։ Մենք պաշտպանվում ենք ստիպված։ Մենք պաշտպանվենք, և մենք պիտի հաղթենք պաշտպանվելով։ Բայց մենք չպիտի մտածենք, որ հերոսություն կա պատերազմում։ Մենք անում ենք հերոսություններ որպես բան։ Ինչ հատ այդ ոտվիկները, սխրանքներ։ Մենք անում ենք սխրանքներ, երբ որ կամքն ենք հաղթահարում։ Մենք մտածում ենք, վախը կա, վախը բնական է, վախը կա, բայց ես կհաղթահարեմ վախը, և կգնամ, և դաշնամուր տանկը կպայթեցնեմ, որովհետև եթե չպայթեցնեմ, ինքը կպայթեցնի իմ հարազատներին։
այդ պահին ես այդպես մտածում եմ, եւ մարդիկ գնում են սխրանքի։ Եվ դա կարևոր է, բայց հետո երբ որ հետ ես նայում, այդ ամենում չկա հերոսություն։ Կա հայտարակ տարապանք միայն, եւ միայն այդքան։ Եվ այլ ավելի մեծ տարապանք կա մտքից, որ մարդիկ կարող են այդպես ապրել, որ մարդիկ անկախ դրանից ինչ ազգին, հա, որ դու մտածում ես, որ մարդիկ հիմա թուրքերի մասին, որ կարող են պարզապես հարցակվել ու սկսել ոչնչացնել եւ մեզ եւ իրենց։ Ու պարզապես, որովհետեւ դա այդպեսի կանք է։ Դա սարսափելի է։ Սարսափելի է, որ բալի է հենց որ դա մարդ արարած է։ Անկախ ազգի, բայց մարդ է։ Մի եւ նույնը աստծո կերպարանքով եւ նմանությամբ արարված։ Այդ դա սարսափելի է, կա արդյոք դրանից։ Կարող է հարազատը հիվանդ է կամ ինքդ ինչ-որ խնդիրներ ունես, որոնք որ ընդհանրապես խանգարում են ակնհայտ, այդ ժամանակ բոլորն են ընդունելի, որովհետև այդ խնդիրները դու չես կարող պարզապես անհայտացնել կամ դեն նետել, դու հասկանում ես, որ իրենք քայքայում են քեզ, քայքայում են քեզ, ուրեմն քայքայում են բոլորին։ Ըստ այդ էլ իհարկե միշտ հնարավոր է, պիտի հնարավորինս վերարժևորենք, օրինակ մտածում ենք, այ լավ կլիներ, ես էս բան անեմ, այդ հնարավոր չէ, մտածում ես ես ինչ էլ ընդհանրապես, բայց եթե ինքն իր մենը մնում է կարևոր միանշանակ մաղոտքի ա թեմայ։ Հիմա ասում եմ, օրինակ հիմա ընդհանրենք, չգիտեմ, լավ չեմ զգում կամ մամաս ինչ որ բան ասում, ասում եմ մամա ռեսուրսները հիմա ոչ մի ակնթարթ չկա ինչ որ այլ բանի մասին մտածելու, բայց եթե դա այն ամենայնիվ իրոք խնդիր է, դա խնդիր է, ապա պետք է լուծել, բայց հնարավորինս շատ պետք է ռեսուրսները չսպառել իհարկե։ Անում ենք այն, ինչ որ զգում ենք, որ իրոք այդպես է։ Փորձում ենք հետո մտածել, որ ես հետո պիտի այս հարցին անդրադառնամ եւ այլն, բայց հիմա նորից ռեսուրսի խնդիրն է։ Հիմա կարող չի ձգենք։ Փորձում ենք մտածել, որ պիտի մաքսիմալ բարությամբ առաջնորդվենք, գոնե հանուն դրա, որ հետո լինի։ Երբեմն պատերազմում ամբողջը կորում է։ Հնարավոր է, որ ամբողջը կորի։ Օրինակ ցեղասպանության ժամանակ մտածում ենք, ամբողջը կորում է։ Բայց ինչ ենք հանում դրանից։ Ինչ ենք հանում հեռանալով։ Այն որ մենք միշտ մտածում ենք, որ ցեղասպանության ժամանակ մարդիկ վերցնում էին սուրբ գրքերը եւ երեխաների, ոչ ոսկիներն էին վերցնում, ոչ մի բան, սուրբ գրքերը եւ երեխաների, ինչ ես հանելու դու, ու այդ բարության պահպանումը միակն է, որ պիտի անպայման հանես։ Ու ըստ այդ ես իրոք մտածում եմ, որ իսկ հայերը շատ ու շատ ազգեր դարեր անցան, այդ ազգերը անհայտացան, կամ լրի վերջի ստադիայում են, այսինքն գրեթե անհայտացման գոմում են, մենք ոչ։ Դա նշանակում է, որ մենք մի քիչ ավելի ինչ-որ այլ առաքելություն կամ այլ առանցք ունենք, բայց արդյոք մենք դրան համապատասխանում ենք։ Արդյոք մեր ամբողջ ուղիղ, որ նայում ես հետ այդ ամբողջ ճղճին կյանքը, մենք մի տեսակ ամբողջությամբ սևեռված ቱրիզմի, այդ ቱրիզմը քայքայում է ամբողջ Հայաստանը, ամբողջությամբ, իրոք, որովհետև նայեք, մենք օրինակ մենք հյուրասեր ազգին, միշտ ասում ենք, մենք հյուրընկալ եւ հյուրասեր ազգին։ Երբ որ դու ամբողջը վերափոխում ես bed and breakfast-ի, դու չես մտածում հյուրընկալության կամ հյուրասիրության մասին։ Դու մտածում ես մարդ կգա, դու իրանց փող կվերցնես, այդ ժամանակ իրան մի հատ bed կտաս, մի հատ breakfast կտա։ Բայց մենք այդ ազգին, մենք դա ենք։ Դա քայքայեց ամբողջ հյուրընկալության, հյուրասիրության մասը։ Մյուս լիքը բաներ են, որ մարդիկ կարող արարեին, նոր բաներ աճեցնեին, նոր ինչ-որ մեխանիզմներ մշակեին, դրա փոխարեն քայքայեցին, ահա, կարելի է փող աշխատել, եթե մի հատ ավելի լավ ռեստորան ցարքես կամ ինչ-որ բան։ Ու մեր ամբողջ երկիրը դարձավ ռեստորանների, bed and breakfast-ների եւ այլնի հավաքածը։ Ես հիշում եմ, մենք մի հատ գյուղում երեխան շատ սոված էր, ու մտածեցինք լավ մեկին հարցնենք, որտեղ ուտելու բան կա, ինքն են ասի ոնց եկեք բան։ Ասում ենք դներեք ձեր գյուղում որտեղ կարող ենք հացը, ասում ենք մենք bed and breakfast չունենք գյուղում։ Վերջ։ Ու մենք սողած դնացինք այդ գյուղը, մենք փախանք այդ գյուղը։ Բան, եւ ոտքերը թափեցինք, հետո ինչ, փոշին թափեցինք գյուղից փած, որովհետեւ դա սարսափելի էր։ Հետո մտածում ես, բայց ես ինք մենք դարձել։ Տուրիզմի գաղափարը քայքայում է ազգը։ Ու այն ինչ որ բան հիմա դարձավ, ոնց որ ես պատմում եի Չինաստանը մի հատ փոքր ազգ կա, փոքրամասնությունները տանցից շատ շատ էսի բազային 50, բայց հսկայական ունի փոքրամասնություններ կան, այդ ազգից մնացել է մեկ գյուղ, նույն իհարկե չնական գյուղը Հայաստանի չափ, ու ամենն դեպս գյուղ, այդ գյուղում դեռ շատ իրենք մազերը երբեք չեն գտրում շատ ազգերի մոտ,
Tibetinii ne-au șat hajat, sunt pe ambele mazere ce încătrim, așa cum șat, șat mazere, ne-am atins, iar ca patatul meu, e fier fura musna nume, ah, ci că ca mazere le valu, hai, are o puțin. Șat iar ca din mazere, am bocciu, fava cum e, le valu meu mazere. Uhetul banele ți-ți au meni, voi, iar fur turista ca în banele scăseți, n-au vrut eu avele zarganal, e da, ci că ne-i gluhne, an în tat, le valu meu, ore, e. Ուտենց միտես ոկ ամբողջը հողից տենց ինչ կան նարավորը շատ կաղելու միատ է սենց բան, միատ է սենց բան, հողը չը սնոցելու, անտարներից ամբողջությամբ կայի կայելու անտարները, որ նարավորինս շատ պայք, որ ավելի օրիգինալ կահույք, որ էլ ավելի ինչ-որ մի բան, մենք ես ենք դարձել, դրա համար հիմա շանս է, որ մենք մտածինք, պետք է հողը դա չի, մենք արարող ազգ ենք, ուրիշ տեղերում գնում ես, հետո իմանում ես, որ հայերը այսպիսի բան են նոր մշակել այսպիսին, Ես շարունակ ենք, դրա համար շատ լավ էր կորոնավիրուսը տուրիզմի հաղերջ, այդպես ասած, որ եկավ, շատ լավ էր, իրոք շատ լավ էր, իհարկե դեռ ոչ մի բան չի փոխվում, դեռ բոլորը նստած սպասում են, երբ են մեր մոտ տուրիստները գան, բայց մենք ծիծաղում ենք, ասում ենք մաքսիմում էքստրիմ տուրիզմ սիրողներ, այլևս կգան Հայաստան, թե ինչպես վազել ռումպերին խուսափելով դրանից, տարբերակ է, Բայց յուրաքանչյուր բան այնպես, որ նայում ես, մտածում ես լավ, մենք արդյոք հայկի ժառանգներ ենք հիմա։ Բայց հիմա ամբողջ աշխարհը մա չէ, այսինքն շատ ավելի հզոր ազգեր են բարի գնացել։ Ես համաձայն եմ, դա չի փոփում, դա միշտ բան, հետո որ ասում են, մենք ասում ենք, մենք դարձել ենք այդպիսի, բայց աշխարհը, դա ինձ չի փոփում։ Ես ամբողջ աշխարհը դնում եմ մի կողմ, պատուհանը փակում եմ, անամատ աշխարհը շատ ավելի պինդ փակեց մեզանից պատուհանների և դռները, հանցավոր լռության, ինձ որ անընդհատացնում ենք մեջ, դե մի հատ ֆորտը չկային, մենք փակենք, փակենք ու մնացինք ինչ-որ տեղի ունենում աշխարհում, մեզ պիտի չհուզի, մենք պիտի արարենք և մտածենք մեծ բաների մասին, ու մենք կարող ենք, միշտ էլ կարող ենք, երբ որ հայկ նահապետի մասին ենք մտածում, միշտ ասում եք չէ, հարցը դա չէր, որ բելը վատ հարևաններ ու իրանք դրա համար կրվում էին, բացասական կոմպլեմենտարություն ունեին, հարցակվել էին մեր վրա և դրա համար չէ, մենք ասում ենք հայկը լույսի մարմնավորում էր և բելը չարիքի մարմնավորում, և ըստ այդմ կրվեցի, և ըստ այդմ հայկը հաղթեց, մենք լույսի և մթության պայքար ենք տալ, Եթե այո, ապա հիշենք դա, եթե ոչ, ապա աշխարհ պես, մեկը կհաղթի, մեկը ոչ, այսպիսի գաղափար, չկա ուրիշ հարց, ավարտեցինք,